Մարտի 2-ից 9 մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5643 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 152 ավտոմեքենա, մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ 164 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 160, կեղծ վարորդական վկայականով երթևեկող մեկ անձ, հայտնաբերվել է հաշվառման համարնիշի հետ կապված 39, չամրակապված վարելու 702, առանց մանկական նստատեղի car seat-ի 16, վարելու ընթացքում ծխելու 600, վարելիս հեռախոսից օգտվելու 349, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 331 և 1904 այլ իրավախախտում, 144 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 167-ը տեխնիկական զննություն չանցած, 26-ը լուսարձակների անսարքությամբ, 103-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 66-ը առանց ձմեռային անվադողերի։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 93 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 15068 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 251 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ սթափ 195 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 354, կեղծ վարորդական վկայականով երթևեկող 10 անձ, հայտնաբերվել է նաև հաշվառման համարնիշի հետ կապված 103, չամրակապված վարելու 3667, առանց մանկական նստատեղի car seat-ի 193, վարելու ընթացքում ծխելու 518, վարելիս հեռախոսից օգտվելու 635, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 95, արագության գերազանցման 2083 և 4896 այլ իրավախախտում, 378 ավտոմեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 975-ը տեխնիկական զննություն չանցած, 605-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 19 բեռնատար, 131-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 291-ը առանց ձմեռային անվադողերի, 17 վարորդ տուգանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 73 անձ։